Մենք ողջունենք ցանկացած աջակցություն, լինի դա քաղաքական, լինի դա խաղապահ միջազգային կամ ֆրանսիական խաղապահ զորքերի տեսքով, որը որ կկայունացնի Սյունիքում տիրող իրավիճակը, Սյունիքի սահմանային իրավիճակը, կհանգստացնի սյունեցիների հոգիները, տրամադրությունը, և կայունություն կստեղծի մինչև որ Հայաստանում ձևավորվի ազգային իշխանություն, ազգային ժողովրդավարական պետություն, որը արդեն իր ուժերով, անշուշտ նաև դաշնակիցների աջակցությամբ, ի վիճակի կլինի երկրի առջև ծառացած լուծել երկրի առջև ծառացած բոլոր խնդիրները։ Բայց չեք գտնում, որ այդ նամակի տեքստը կամ պաշտոնական դիմում խնդրանք դա պետք է անի կառավարությունը և հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ Սյունիքում արդեն խաղապահներ կան։ Նման քայլեր պիտի ձեռնարկի։ Սյունիքում նախ խաղապահներ չկան, դրանք ռուսական զորքերն են, որոնք խաղապահներն են։ Ոչ, նրանք խաղապահ լինելու մանդատ չունեն, ռուս խաղապահները գտնվում են Արցախում, սակայն Արցախում ևս նրանք միջազգային մանդատ չունեն, ունեն միայն այդ երակոմ փաստաթղթի հիման վրա ինչ որ մանդատ, որի տակ նույնիսկ չկա Ադրբեջանի ստորագրությունը, և այդ ռուսական զորքերը ցանկացած պահին Ալիևի և Էրդողանի պահանջով պատրաստ կլինեն և կհեռանան Արցախից, ես վստահեցնում եմ, ինչպես մենք շատ անգամ դա տեսել ենք, ռուսները անսպասելիորեն ինչպես եկել են, այնպես էլ անսպասելիորեն միշտ հեռացել են մեր տարածաշրջանին։ Ինչ վերաբերում է Սյունիքին, ապա այնտեղ խաղապահներ նորից եմ կրկնում չկան, այնտեղ կան ռուսական զորքեր, որոնք իմ խորին համոզմամբ սպասարկում են ռուս, թուրք, ադրբեջանական տանդեմի շահերը ստեղծելու համար այդ ցամաքային կապը Մեղրու Միջանցքի միջոցով։ Հայաստանի հայ ժողովրդի ազգային շահերից դա չի բխում, մեր շահերից բխում է ուղահայաց կապ Հայաստանի նույն Մեղրի Սյունիքի միջոցով, որը կկապի Պարսկաստանը, Հնդկական օվկիանոսի տարածքը Պարսկաստանի, Հայաստանի և Վրաստանի միջով Եվրոպայի հետ։ Այս ծրագիրը արևմուտքի ծրագիրն է, և այս ծրագրին արևմուտքը հետամուտ է լինելու այլևս շատ ակտիվ քայլերով, և Ջո Բայդենի ցեղասպանության ճանաչման փաստը ես կոչ կանեմ դիտարկել հենց այս տեսանկյունից։ Սա նշանակում է, որ ԱՄՆ-ն վերադառնում է մեր տարածաշրջան, ԱՄՆ-ն կոտրելու է ռուս-թուրքական ստատուս-կվոն, որը մոսկովյան պայմանագրից ի վեր 100 տարի գործել է մեր տարածաշրջանում, որի արդյունքում մենք կորցրել ենք Արցախը, Նախիջևանը, Ղարսը, Սուրմալուի գավառը, և Ֆրանսիայի նախագահ Մակրոնի երախտիկի խոսքերը պարոն նախագահ Բայդենին վկայում են այն մասին, որ եթե Ֆրանսիան Թրամփի օրոք միայնակ էր պայքարում ռուս-թուրքական տանդեմի դեմ, ապա հիմա Ֆրանսիան իդեմս ԱՄՆ-ի ունի հզորագույն գործընկեր, իսկ Հայաստանը իդեմս Ֆրանսիայի և առավել ևս ԱՄՆ-ի ունի հզորագույն դաշնակիցներ, որոնց շնորհիվ մոտ ապագայում հաշված ամիսների ընթացքում առաջի հանրապետությունը կվերածնվի, և Հայաստանը կապագաղութանա և կդառնա ազգային ինքնիշխան պետություն, որը որ մենք հանգիստ խղճով և ուրախ սրտով կփոխանցենք մեր որդիներին և թոռներին։ Հերիք եղավ, բոլ եղավ, ռուսական գաղութատիրության ժամանակը վերջանում է։ Ասպայն ամեն դեպքում վերադառնելով նամակին կխնդրեի հստակեցնել, սա իշխանության գործառույթը չի խաղաղապահներին հրավիրելը, դաշին կազմելը և մյուսը։ Սա իշխանության գործառույթն է, սակայն մենք չունենք իշխանություն, որը վարում է ինքնիշխան, ինքնուրույն քաղաքականություն, մենք ունենք իշխանություն կոչվող անձինք, որոնք վարում են քաղաքականություն, որը թելադրվում է Կրեմլից։ Հայաստանի քաղաքական դաշտը այլևս բաժանված է երկու բևեռի՝ ապազգային և ազգային։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։